Աշխատանքային ժամին գրասենյակը գրեթե դատարկ է, որովհետև անձնակազմի մեծ մասը հեռավար է աշխատում։ Արտասահմանում ընդունված home office ռեժիմն իրենք սկսել են կիրառել COVID-ի փուլից, ասում է կազմակերպության ղեկավարը։ Տվյալ պահին տեղում միայն ծրագրերի պատասխանատու տնտեսագետն է։ 2-3 հոգի այս պահին հեռավարից աշխատում են։ Շաբաթվա մեջ 1 օր ուրբաթ այս ընկերությունում բոլորին է թույլատրված հեռավար աշխատել։ Վաղուց արդեն ոչ թե ներկաբացական, այլ մարդու տված արդյունքն է գործի գնահատականը, ասում է Հովսեփ Պատվականյանը։ Կաշխատի կաֆեից, կաշխատի այգուց, կաշխատի տնից, եթե ինքը կարողանում է արդյունք գեներացնել, ու շատ դեպքերում շատ ավելի լավ արդյունք, ինչու ոչ, եթե այդ իրականության մեջ մենք արդեն իսկ ապրում ենք։ Երկրում այժմ IT շատ ընկերություններ, ֆինանսական, խորհրդատվական, իրավաբանական գրասենյակներ են հեռավար աշխատում։ Դա ստիպված են անել ներքին ակտի կամ պայմանավորվածության հիման վրա, քանի որ Հայաստանում հեռավար աշխատել թույլատրվում է միայն տարերային աղետի համաճարակի ժամանակ։ Օրենքը կորոնայի լոկդաունի ընթացքում է հրատապ լրացվել։ Փորձը ցույց տվեց, հատկապես գրասենյակային աշխատանքի պարագայում հեռավարը բավական արդյունավետ լուծում է, այնպես որ հարցը վերջնականապես կարգավորելու նպատակով ներդրումային խորհուրդն ու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարությունը նախագիծ են մշակել։ Գործատուի տեսանկյունից բավականին մեծ թվով ծախսերի կրճատում կարող է լինել օֆիսային տարածքի վարձակալության, էլեկտրականության, կոմունալ ծախսերի և այլն։ Եթե դիտարկենք աշխատողի տեսանկյունից, հիմնական բնականաբար բոնուսը ճկունությունն է, որ աշխատողը ստանում է, տրանսպորտային ծախսերի նվազեցում կլինի իր համար, ավելի ճկուն գրաֆիկով կարող է աշխատել, այն մարդիկ, որոնք երեխաներ ունեն, շատ ավելի հարմար կարող են իրենց առօրյան կազմակերպել։ Այս նախագծով փորձում ենք այդ ճկունությունը ապահովել։ Ի վերջո երկուսի շահից է բխում, երկուսն է պետք է նստեն, բանակցեն, գան համաձայնությանը։ Կուզենանք կեսօրը, առաջի կեսօրը կաշխատի աշխատակիցը, համաձայնության, որ աշխատ հեռավար կատարվի, ասենք շատ լավ է, կուզենան մեկ շաբաթ ընդամենը, հաջորդ շաբաթ արդեն, դա իրանց որոշելիքն է, մենք այդ դաշտ չենք մտնում, թողնում ենք հնարավորությունը, ասում ենք, որ կա այդ հնարավորությունը, կան այս երաշխիքները երկու կողմի համար ու վերջ։ Ըստ փոխնախարարի, home office կարգավորումից Հայաստանում առաջին հերթին կօգտվի մասնավոր բիզնեսը, եթե իհարկե ցանկանա, չնայած պետական կառույցների որոշողակներ էլ կարող են անցնել հեռավարի։ Բացառություն կլինեն որոշ ոլորտներ, արտադրություններ, նաև մարդկանց հետ անմիջականորեն շփում ապահովող կազմակերպությունները։ Փաթեթն ամենակարևորը ֆիքսում է աշխատանքային երաշխիքները, տնօրենը չի կարող նվազեցնել գործը տնից անողի վարձատրությունը, արձակուրդ չտալ, պարտադրել կամ արգելել անցնել հեռավար գրաֆիկի, հատուկ շեշտում է Ռուբեն Սարգսյանը։ Երկու կողմի համաձայնությունը ցանկալի է եւ պարտադիր է, եւ բնական է, որևէ ազդեցություն չի թողնում թե ստաժի վրա, թե աշխատավարձի վրա։ Հայաստանում այժմ կիսաթույլատրված, կիսաարգելված հեռավար ռեժիմը, երբ օրինական դառնա, քանի վարձու աշխատող այն կնախընտրի, գնահատականները դեռ խիստ մոտավոր են։ Եվ նախարությունում, եւ ներդրումային խորհրդում համոզված են, օրենքի լրացմանը շատերն են սպասում։ Փորձենք տոկոսային հատվածով հասկանալ, օրինակի համար 10 հոկանոց աշխատող ունեցող փոքր գրասենյակը քանիս է, բիզնես է, քանի հոգին կարող են գնալ, եթե տոկոսային մոտ 30%, դա նվազագույն շեմերի մասին խոսենք, հա, կարող են ասել հեռավարի, եթե բայց դա բոլոր դեպքում կախված է ոլորտից, եթե IT դեպքում ենք բնական 80-90, եթե ինչու ոչ 100-ի կարող մի պահասնի, նա այս բիզնեսի տեսակը։ Ոլորտների մասով, երբ ուսումնասիրություն ենք կատարում, 4000-ից ավել բիզնես նման կարիք ունի, հիմնականում տեխնոլոգիաների ոլորտում է իհարկե, կամ այն ոլորտներում, որոնք համակցված են տեխնոլոգիաներին, այսինքն նույն ինժեներիան, նույն ագրոտեխնոլոգիական ոլորտը, բիոտեխնոլոգիական ոլորտը եւ այլն։ Call center-ները, բնականաբար հաշվապահությունը։ Նախագծին կառավարությունը հավանություն տա, երկու շաբաթից ազգային ժողով կհասնի, մինչև ամառ կընթանվի։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան լուրեր։